Ալիևի ամենամեծ օգնությունը Նիկոլ Փաշինյանին եւ նախընտրական եւ ընդհանրապես դա այդ նույն խաղը խաղալն է Նիկոլի հետ, այդ պասերով խաղը խաղալը, որ եթե Նիկոլը չլինի, ապա պատերազմ կլինի, հա, այդ է իրանց բանը։ Իրանք շատ լավ սիրուն դա խաղում են, կարծես թե տենց չարի վերջի այդ աղվեսի դերը լինի, ուղղակի այտենց երկու հոգու միջև բաժանված, հա, մեկը սպառնում է, մյուսը ասում է վայ, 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 հեսա կռիվ կսկսի, այն մյուսն է ասում է իրան ձեռ չտաք, թե չէ, հեսա կռիվ կսկսեմ եւ այլն։ Բայց պարզ է, չէ, որ այդ ամեն ինչը խաղաղության հետ որևէ կապ չունի։ Եթե ինչ որ մեկը ատրճանակը դրել է ձեր ճակատին, դա խաղաղություն չի։ Ու վաղ թե ուշ, կամա թե ակամա, մատը կպնելու է ձգանին կրակի։ Այսինքն ես այսօր որպես այդ թեմաներով բավականին խորը հետաքրքրվող մարդ, հա, անվտանգային, ռազմական եւ այլն, ես ավելի շատ տեսնում եմ Ադրբեջանի նախապատրաստություն Հայաստանի դեմ նոր լայնածավալ ռազմական գործողություններ սկսելու։ Երբ կլինի, ինչպես կլինի, դա բազում գործոններից է կախված, բայց Ադրբեջանը դրան պատրաստվում է։ Հայաստանը դրան ոչ միայն չի պատրաստվում, այլ Նիկոլ Փաշինյանի դրդմամբ հակառակն է անում։ Օրինակ կրճատվում է բանակի թվակազմը, հա, այդ 2 տարին 1.5 տարի դարձնելը ծառայության պարտադիր, դրա մասին է։ Դա նշանակում է նույն մեր զորքը պակասելու է, նույն մարդ ավելի ծանր պայմաններում են ստիպված լինելու ծառայեն, որովհետև առանց այն էլ կա կենդանի ուժի խնդիր, այդ կենդանի ուժի խնդիրը խորանալու է եւ այլն։ Բաժանորդագրվեք։